Շանթի եթերը շարունակում է հեռանկարը, իսկ հեռանկարում այսօր հյուրընկալել ենք Հանրապետություն կուսակցության նախագահ Հարամ Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք մեր տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներից։ Ես նորություն ասած չեմ լինի, եթե հայտնեմ, որ մեր հանրությունն ամենօրյա պատերազմի վտանգով է ապրում, ամեն անգամ երբ Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, թե հայկական զորքերը կրակ են բացել իրենց ուղղությամբ, այդ ժամանակ արդեն մեզ մոտ էլ մտավախություններ են առաջանում, թե Ադրբեջանը հող է նախապատրաստում հետագա սադրանքի համար։ Ձեր գնահատմամբ այսօր կա այդ վտանգը, այդ խուճապը որքանով է արդարացված։ Ես 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո անթատ ասում եմ նույն միտքը, որ լայնամասշտաբ պատերազմ չի լինելու, որ դիրքային, սահմանային կրակոցներ, դիրքային փոփոխություններ կարող են լինել, որ Ադրբեջանը երբեք որևէ պարագայում որևէ բնակավայր, բնակեցված բնակավայր չի մտնելու, որովհետև չեմ տեսնում դրանում Ադրբեջանի շահագրգռվածությունը կամ նման զարգացման տրամաբանության դեպքում Ադրբեջանի շահելու հնարավորությունը, քանի որ Ադրբեջանը պատերազմով ինչի ուզում էր հասնել, ընդհանուր առմամբ հասել է, եւ Ադրբեջանը ինքն էլ շահագրգռված է խաղաղության, ուղղակի այդ խաղաղությունն ուզում է իր կանոններով եւ իր մաքսիմալ ձեռքբերումներով հաղթողին վայել վերցրածը հետ չտալու խնդիրներով։ Դրան հակադրվում է ամեր արևմուտքը, փորձելով Ադրբեջանին բերել բանակցային դաշտ եւ միջազգային օրենքների դաշտ։ Դա սպասարկում է Ադրբեջանին եւ ուղղորդում է Ռուսաստանը, քանի որ ինքը ունի տարածաշրջանային սեփական շահերը եւ այդ սեփական շահերի պարագայում իր եւ Ադրբեջանի շահերը համընկնում են։ Բայց զարգացումները 2020-ից հետո ցույց տվեցին, որ Ադրբեջանը հաշվարկներ անում է եւ չի ուզում միջազգային պատժամիջոցների տակ մտնել, եւ դրանից խուսափելու ձգտումն է նաեւ, որ այս շրջանում նաեւ վերջին օրերին, նաեւ անցած ամսվա մինչեւ մարտի 17-ը, որ իրենք ժամանակ էին տվել 4 գյուղերից դուրս գալու, հակառակ դեպքում ուժով էին մտնելու, մտնեին չմտան, նաեւ սա էր խնդիրը։ Պարոն Սարգսյան, մի որոշ ժամանակ առաջ ամբողջ ուշադրությունը Սյունիքի կողմն էր, հիմա էլ Տավուշի կողմն է, այսպես գեներացվել ամբողջ ուշադրությունը, եւ հատկապես խորհրդարանական ընդդիմությունն ասում է, երբ Հայաստանի իշխանությունը հայտարարում է, որ սահմանազատումը Տավուշից պետք է սկսենք եւ այնտեղ այն տարածքները, որոնք որ կան, ադրբեջանական են, Հայաստան երբեք չեն եղել, ըստ խորհրդարանական ընդդիմությամբ այդպեսով լեգիտիմացվում է Ադրբեջանի հնարավոր հարձակումը, որովհետեւ ասում են Ադրբեջանը կասի, դե եթե մերն է, չեք տալիս, մենք էլ գալիս ենք, դա ուժով վերցնենք, ինչպես ենք Արցախի դեպքում։ Ձեր դիտարկումը այս հարցի շուրջ ինչպես։ Գիտեք, Ադրբեջանը հասկացավ, որ ուժով Սյունիքում միջանցք վերցնելը անհեռանկարային է, որ նախ վերցնելուց հետո եթե դի վերադարձնի Ռուսաստանին, որպեսզի նրանք վերահսկեն այդ դեպքում, ինքը մտնում է պատժամիջոցների տակ, որ տա Ռուսաստանին, իմաստը դրա չտեսավ, եւ երկրորդ տեսավ, որ այդեղ լուրջ դիմադրություն կա ոչ միայն արևմուտքից, այլև հարևան Իրանից։ Եվ այդ ուղղությամբ քայլեր անելը անհեռանկարային է ուղղի լուրջ պատժամիջոցներով։ Հետևաբար Ադրբեջանը հրաժարվեց այդ մոտեցումներից եւ իրենց բառամթերքում էլ արդեն միջանցք բառը սկսեցին փոխել, թե իրենք, թե Թուրքիա։ Այս պարագան 4 գյուղերի դեռ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթից առաջ, մի օր առաջ, այս տարբերակը շրջանառվեց 8 գյուղերի, որի մեջ էին անկլավները եւ այս 4 գյուղերը, բայց հետո դա հաջորդ փաստաթուղթը, որ արդեն ստորագրվեց նոյեմբերի 9-ին ու ամսի 10-ին է հրապարակվեց, այդ փաստաթղթում դրանք բացակայում են։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ այդ բանակցողը եղել է նախկին պաշտպանության նախարար Տոնոյանը, եւ նա է կարողացել Շոյգոյի հետ բանակցություններում այդ 8 գյուղերը բանակցային գործընթացից հանելու։ Հետո թե ովքեր են այդ մասով լոբինգ արել, որ այնտեղ ռուսական զորամիավորումներ դառնա, խոսակցություններ կան, որ լոբինգ անողները եղել են այն ժամանակվա գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը եւ այն ժամանակվա, չգիտեմ,
նաև ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ կան ռուս խաղապահներ, կանգնեն նաև քաղաքական դաշտում կային քաղաքական գործիչներ, ովքեր ասում էին, որ լավ կլինի երկրորդ բազա ունենանք Սյունիքում։ Այսինքն այս ուղղվածությունը կար դրանից հետո, եւ չգիտես ինչի Հայաստանի Հանրապետության իշխանությունները համարեցին, որ դա տարբերակ է, որ անվտանգություն կապահովի։ Բայց սեպտեմբերյան դեպքերից հետո, Ջերմուկի դեպքերից հետո հասկացան, որ որևէ անվտանգություն իրենք չեն ապահովում, իսկ վերջին արդեն ներքին հանդի դեպքերից հետո համոզվեցին, որ ընդհակառակը տեղեկություն են տալիս Շնամուն, որ նրանք մեր դիրքերի վրա կրակ են։ Ինչ վերաբերվում է չորսը գյուղերի առումով խնդրին, երբ ակտիվացավ այս խնդիրը, այս խնդիրը ակտիվացավ այն ժամանակ, երբ հայտնի դարձավ, որ Եռակոմ հանդիպում է տեղի ունենալու Բրյուսելում ապրիլի 5-ին, Եվրոմիություն եւ Միացյալ Նահանգներ եւ Հայաստան, եւ անմիջապես այս ինֆորմացիայից հետո այս ուղղությունն ակտիվացավ եւ Ադրբեջանը վերջնաժամկետ դրեց։ Ադրբեջանի վերջնաժամկետը լրանում էր մարտի 27-ին թե 28-ին, եթե սխալվում եմ, թիվը ինձ ներեք, էական չեմ համարել, բայց այդ վերջնաժամկետում փաստորեն Ադրբեջանը չեկավ մտնել այդ 4 գյուղերը վերցնել, որովհետև այդ իրենն էր։ Իսկ ինչի դա չարեց։ Դա չարեց մի պարզ պատճառով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ճիշտ տակտիկա բռնեցին, իրենք փորձեցին այդ 4 գյուղերի խնդիրը տեղափոխել սահմանագծման եւ սահմանազատման դաշտ։ Ոչ թե որ սա ձերն է ու բոլորը ճանաչում են, հետեւաբար ձերն է, կարող եք վերցնել, այլ ասեցին, հա, ձերը ձերն է, եւ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ գնաց Տավուշ ու հանդես եկավ, ասեց, եթե Ադրբեջանն ուզում է սահմանազատումը սկսել Տավուշից, մենք պատրաստ ենք, խնդրեմ, եկեք սահմանազատումը սկսենք Տավուշից։ Եվ ասեց, կգան այդ ժամանակ, կնայենք այդ նշաձողերը, կոլճկեք իր բարերով ասած, որտեղ են խփում, այդ ակնարկ էր։ Այսինքն գյուղերը տալը հասկացանք, բայց պիտի կոլճկա խփենք, նշաձող խփենք։ Այդ նշաձողերը, որ պիտի խփենք, հետևաբար պիտի ունենանք որոշակի քարտեզ։ Եթե այդ քարտեզը դուք ընդունում եք, ուրեմն այդ քարտեզի հիման վրա էլ մենք պիտի Սոտկում սահմանազատում անենք, պիտի Ջերմուկում սահմանազատում անենք, պիտի ներքին հանդում, տեղ գյուղում սահմանազատում անենք, այստեղ արդեն խնդիր է առաջացած։ Ու այս պարագայում, եթե ասենք ամսի 27-ին կամ ամսի 28-ին Ադրբեջանը գար մտներ այդ տարածքներ, միջազգային համդրության համար էս անհասկանալի կլներ, որովհետև այդ երկրի ղեկավարն ասում է, ուզում ես, տալիս եմ, նույնիսկ գնացել եմ այդ տվյալ տարածքում ապրող գյուղացիներին, հարևան տարածքում ապրող գյուղացիներին, բացատրել ու համոզել եմ, որ այդ պիտի տանք, ուժով գալ մտնելու դիմաստը ո՞րն էր, այսինքն բացարձակ անհասկանալի կդառնար Ադրբեջանի ագրեսիան, եւ այդ պարագայում էլ չէր բացառվում, որ արդեն Ադրբեջանը մտներ պատժամիջոցների տակ։ Այս լարումները սկսեցին մեծացնել նաև ներքաղաքական դաշտում, եւ խնդիրն ուզում էին հասցնել նրան, որ ապրիլի 3-ին կամ 4-ին Երևան քաղաքում ունենային հանրահավաքային պիկ։ Այդ հայտարարությունները բոլորս հիշում ենք, Սերժ Սարգսյանից սկսած, որ ես մեր վերջին հնարավորությունն է, եւ այլ եւ այլ, եւ այդ պիկը պիտի ունենային ապրիլի 3-ին 4-ին, որը պիտի առիթ դառնալ, որ Նիկոլ Փաշինյանը չգնար նոյեմբերի 5-ի հանդիպմանը։ Բայց նոյեմբերի 3-ին տեղի ունեցավ մի իրադարձություն, որը ամեն ինչ փակեց, դարձրեց անհույս։ Այդ իրադարձությունը Բլինկենի զանգներ Իլհամ Ալիևի, որտեղ ինքը բացատրեց Իլհամ Ալիևին, որ այն ինչ որ Հայաստանի հետ անում, մենք բացարձակ դեր դեմ ուղղված չի։ Ու մենք Ադրբեջանին չենք նայում Թշնամի, ու Ադրբեջանը այդ տարածաշրջանում, ինչպես Հայաստանն ու Վրաստանն են, այնպես էլ Ադրբեջանը մեր ընդհանուր կոմունիկացիաների ցանկում է, եւ ինքը առաջնային ինքը մեր պլանան է։ Այ եթե Ադրբեջանը շեղվի, մենք կանցնենք պլան Բ-ին Իրանով։ Եթե չհամապատասխանեք, շեղվեք դրանից։ Ադրբեջանն էլ, Ադրբեջանի նախագահն էլ պրակտիկորեն, այսինքն փաստացիորեն խոստովանեց, որ ինքը այդ շրջանակում է։ Ինքն ասաց, որ ինքը հավատարիմ է Պրահայան համաձայնությանը եւ Ալմաթայի հռչակագրին։ Բլինկենի հետ հեռախոսազրույցում Ալիևը դա հաստատել է։ Այսինքն Ալիևն ասաց, որ այդ ռուսական հաստակ 3+3 էս բաները հեչ, ես այնտեղ խոստացել եմ, ես մնում եմ այն հարթակում, ինձ խաղից դուրս մի թողեք։ Իսկ խաղից դուրս թողելու իմաստը հետևյալն է. միջինասիական հանրապետությունների էներգետիկ ռեսուրսները, այդ Գալկանիշի հանքավայրը, որ ֆանտաստիկ 26 տրիլիոն խորանարդ մետր գազ կա այդ հանքավայրում, ու ամբողջ Եվրոպան ու Արևմուտքը այսօր մտածում է այդ հանքավայրի եղած կարողությունները ոնց տեղափոխի Եվրոպա, այլ չեմ ասում, որ 300 միլիարդ էլ նավթային ռեսուրսներ կա։ Ինչ ճանապարհով պիտի գա։ Պիտի գա Ադրբեջանով, Վրաստանով գնա Եվրոպա։ Եթե Ադրբեջանը դառնում է Բելարուս, գնում է դեպի Ռուսաստան, այսինքն այդ ճանապարհը պիտի շրջանցի Ռուսաստանը։
Եթե Ադրբեջանը դառնում է Բելարուս, ուրեմն Ադրբեջանով չի գնա այդ ճանապարհը, գա Իրանով, կմտնի Հայաստան, Վրաստանը, այդպես կգնա։ Ու սա էր, որ Իլհամ Ալիևն ասում էր, որ մեզ ուզում եք խաղից դուրս թողնել։ Արևմուտքն էլ ասաց, եթե դու չես ուզում խաղից դուրս մնաս, մի դարձի Բելարուս։ Կողմնորոշվի, դու Բելարուս ես դառնում, եթե Բելարուս ես դառնում, այդ ճանապարհը պիտի շրջանցի Ռուսաստանը, որովհետև այդ գազամուղներն ու նաֆտամուղները, այդ ճանապարհները, որով Չինաստանն ուզում է անցնել, իրենք չեն ուզում անցնել Ռուսաստանով։ Դրանք պիտի շրջանցեն, որտեղ Ռուսաստանին մրցակից են դրանք։ Ռուսաստանը դեմ է լինելու դրան։ Եթե դու մնում ես Ռուսաստան, ուրեմն այդ կշրջանցի։ Մենք ունենք պլան Բ, Արևմուտքը միշտ ունի պլան Բ։ Բայց քանի որ պլան Բ-ն էլ Արևմուտքի համար այդքան հուսալի չի, դրա համար Արևմուտքը սիրաշահում է նաև Ադրբեջանին, դրա համար զանգում Ադրբեջանին, ասում են, որ գիտեք, դա ձեր դեմ չի, մենք հակված ենք ձեր հետ շարունակելու, մենք ձեր հետ ռազմավարական գործընկերություն ունենք, դուք ՆԱՏՕ-ին ավելի չափանիշներին համապատասխանում եք եւ այլ եւ այլես, եւ շատ ճիշտ է, որ ես արվում է, որովհետեւ ընդհանրապես հավաքական Արևմուտքը, այս տարածաշրջանը, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան մեկ ամբողջության մեջ են նայում, այնպես ինչպես միջին ասիական հանրապետություններն են նայում։ Ընդհանուր ԵՄ-ի հետ կապված առումով իրենք հասկանում են, որ Հայաստանն ու Վրաստանը իրենց լրի բավարար է եւ այդ ուղությամբ կգնա։ Ադրբեջանը կմիանա, չի միանա, կմնա նեյտրալ, այդ իր խնդիրն է։ Եվ ես ենթատեքստում էր, որ տեղի ունեցավ նոյեմբերի 5-ի հետ հանդիպումը, դրանից հետո իրավիճակները չլարվեց, դրանից հետո խնդիրներ չառաջացան, հիմի արդեն Ադրբեջանի հետ, ասենք, սրացումներ այդ աշճանի չեն, այդ ռետորաբանությունը չկա, որ ուժով կգանք կմտնենք։ Հիմի կա խնդիր, սահմանազատում արվում է եւ արվում է Պրահայան համաձայնությամբ եւ Աստանայի համաձայնագրով, թե սահմանազատում չի արվում։ Պարոն Սարգսյան, որքանով է այսօրվա այն լուրը տեղավորվում ձեր ասացի տրամաբանության մեջ, որը նաեւ հաստատել է Ռուսաստանի Դաշնության մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, որ ռուսները սկսել են Լեռնային Ղարաբաղից դուրս բերել խաղաղապահներին։ Այսինքն Ադրբեջանը Ռուսաստանի առջև այդպիսի խնդիր է դրել, այսպես ներքինով, որ պետք է դուրս բերես, որովհետեւ ես նաեւ խնդիրներ կարող եմ ունենալ, թե ինչի հետևանքի այս ամենը։ Գիտեք, Ադրբեջանի ժողովուրդը բոլոր հարցումներով իր մեծամասնության մեջ ռուսացած է։ 70-80% Ադրբեջանում մարդիկ համարում են, որ իրենց թշնամիներից մեկը Ռուսաստանն է։ Եթե ասենք 90%-ն ասում է Հայաստանը, երկրորդ տեղում դիտում են Ռուսաստանին, հիմի նաև դիտում են Ֆրանսիային։ Այսինքն իրենց էության մեջ իրենք դեռ նախկին Արցախյան առաջի պատերազմից հետո Ռուսաստանին համարում են թշնամի, եւ բնականաբար իրենք չեն ուզում հանդուրժեն, որ իրենց տարածքում օտար երկրյա զինված ուժեր կանգնած լինեն։ Բնականաբար է չի հանդուրժում Արևմուտքը։ Ասում են, չէ՞ քու տարածքում օտար երկրյա զինված ուժեր կանգնած։ Երկրորդ Արևմուտքը պլաններ ուներ տարածաշրջանում խաղաղության հասնելու համար, եւ այդ տարածաշրջանում այդ խաղաղության հասնելու պլաններով իրենք լավատեսություն էին ասում 2023 թվականին դեռ խաղաղության համաձայնագրի հասնելու համար։ Եվ իրենք վստահ էին, որ դրան հասնելու են, բայց այդ խախտվեց, քանի որ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը բռնի ուժով տեղահանեց Լեռնային Ղարաբաղը։ Այսինքն խախտեց պայմանավորվածությունը, հետևաբար Ադրբեջանը գցեց իր վստահությունը Արևմուտքի մոտ։ Եվ այս առումով Արևմուտքը դա չի ներում։ Եվ Արևմուտքը, երբ որ Ադրբեջանին ասում է, այ հիմի դու պիտի կողմնորոշվես, դու դեպի Ռուսաստան ես գնում, թե դեպի Արևմուտք, ինքը ասում է, եթե դու Արևմուտք ես գնում, պիտի համապատասխանես այս չափանիշներին։ Իսկ այդ չափանիշները հետևյալն է, չի կարելի բռնի ուժով տեղահանել ժողովրդի, չի կարելի ՄԱԿ-ի գլխավոր դատարանի, Հագայի դատարանի որոշումը չկատարել, չի կարելի հայկական ունեցած ժառանգությունը ոչնչացնել, պետք է Լեռնային Ղարաբաղից բռնազավթված մարդիկ հնարավորություն ունենան հետ վերադառնան Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանը մինչև հիմա ինչ էր պահում այդ խաղապահներին այնտեղ, այն հույսով, որ ռուսները այստեղ կարողանալու են փոփոխություն հասնել, այդ փոփոխության արդյունքում հասած եկած նոր իշխանությունը տալու է միջանցքը, միջանցքի պարագայում խնդիրներ են լուծվելու, այստեղ իշխանությունն էլ համոզելու է, քանի որ դրանք հավանաբար Լեռնային Ղարաբաղի արմատներով կլինեն կամ դրանց հետ կապված նախկիններ, համոզելու է մի 10,000 մարդու, որոնք կգնան Լեռնային Ղարաբաղում ապրելու, եւ այդպես իրենք 2025 թվին էլ կշարունակեն փաստորեն։ Այսօր ակնհայտ դարձավ, որ Լեռնային Ղարաբաղի որևէ բնակիչ ռուսական խաղապահների ներկայությամբ երաշխիք չունի Լեռնային Ղարաբաղ հետ վերադառնալու։ Այսօր ամբողջ Հայաստանում այդ երաշխիքով հետ վերադառնալու որևէ արցախահայ չի գտնի։ Չկա այդպիսի բան, արցախահայը հետ կվերադառնա Արցախ մի պարագայում, եթե լինեն միջազգային խաղապահներ։
եւ Արցախի այդ իրենք իրենց վտարանդի իշխանություն են համարում կամ նախկին իշխանություն, նույնիսկ նրանք, ովքեր ամբողջական ռուսական ենթատեքստում էին, ովքեր չէին թողնում, որ Արայիկ Հարությունյանը գնա Սոֆիա բանակցությունների, այսօր միջազգային խաղապահներից են խոսում։ Այն ժամանակ, որ տարիներով ասում էինք, ճանաչեք դուք Կոսովոյի անկախությունը, ձեր օրինակը թող լինի Կոսովը, ոչ թե Դոնբասն ու Լուգանսկը կամ Աբխազիա Օսեթիա։ Իրենք մնացին այդ գծի մեջ ու արդյունքում ինչ ունեցան, ունեցան այն, ինչ այդ գծը ապահովում է։ Նաև այն մարդիկ, ովքեր այդ գծի մեջ էին պահում, ուրախանում էին Արայիկ Հարությունյանին փոփոխությամբ։ Այդ մարդկանց մի մասը այսօր ադրբեջանական բանտում է, մի մասն էլ այսօր այստեղ ընդդիմություն է զրոյական հեղինակությամբ։ Այսինքն այս ենթատեքստի մեջ, եթե նայում ենք, Ադրբեջանը իր ընտրությունը չի անում ամբողջական դեպի Ռուսաստան, բայց չի անում նաև ամբողջական դեպի Արևմուտք, որովհետև սպասում է, թե ինչ կլինի Միացյալ Նահանգների ընտրություններում, ինչ տեղի կունենա տարածաշրջանում Իրան-Իրաքյան կոնտեքստում, ինչով կվերջանա Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատերազմը, ու այս ամենում տխուրը նրանում է, որ Հայաստանի իշխանություններն են դրան սպասում։ Ու իրենց քայլերը այս ընդհանուր համատեքստում դրա մեջ են, որովհետև եթե մենք ասում ենք, որ Հայաստանը պիտի ամբողջությամբ փոխի իր վեկտորը դեպի Արևմուտք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները գնում են ԵՄ Արևմուտք հանդիպման եւ այնտեղ չեն ասում, որ Հայաստանը ուղղություն է վերցնում Եվրոպայի անդամակցության, ցանկություն ունի Եվրոպային անդամակցելու, որ մեր հերահար ծրագիրն է դա։ Բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, որ Եվրոպայի անդամ դառնալու համար 10-15 տարի ժամանակ է պետք։ Չափանիշներ է պետք, որոնց պիտի կարողանաս հասնել, որի պարագայում քեզ հետ կտան։ Եվ Եվրոպան օգնում է մեզ, որ մենք այդ չափանիշներն ունենանք։ Եվրոպան փորձում է ոտքի հանել մեր տնտեսությունը։ Ամենափայլուն արդյունքը դրա մեջ այդ ծև ծովիտակով մարուխն է եւ նոր ատոմակայանի կառուցումը։ Այս ղեր կարևորը, ինչը մենք ստացանք այ ապրիլի 5-ի հանդիպման ժամանակ, բայց մեր իշխանությունները այդ չհայտարարեց, իսկ այդ լրացուցիչ երաշխիք կլիներ, որ դեպի Եվրոպա գնացող Հայաստանի վրա Ադրբեջանը հարձակվեր։ Ինչի է չի անում Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Մի քանի վարկածներ կարող է լինել, նախ որ Արևմուտքի մեր գործընկերները, ում հետ հավանաբար Հայաստանի Հանրապետության իշխանությունները կիսվում են, նրանք խորհուրդան ասեն իզուր պետք չի ջղաձգել Ռուսաստանին ավելորդ լարումներ վերցնել կամ Ադրբեջանին, բերեք գործեր իրար հետ, ամենք ամեն ինչ այնինչ պետք է, մենք ձեզ կօգնենք, թե տնտեսության, թե ռազմական եւ թե այլի առումով, առանց բարձրաձայնելու, մենք ձեզ կօգնենք, այդ կտանենք, չհայտարարենք։ Բայց հայտարարելը կարևոր նշանակություն ունի։ Հայտարարելը լրացուցիչ վահան է, այնպես ինչպես դրոշն է դրած որևէ երկրի, Միացյալ Նահանգների դրոշը այդ որոշակի վահան է տվյալ պետությունների վրա, որոշակի պետությունների վրա հարձակվելու համար։ Այնպես էլ այդ հայտարարություն դա այդպես։ Եվ այս առումով ես գտնում եմ, որ Հայաստանի իշխանությունները այսօր պահում են նորից այդ ներդաշնակման քաղաքականությունը։ Ու այս պարագայում այսօր իրենք ընկել են կրկնակի հարվածի տակ, որովհետև կա արևմտյան մի թև էլ, որ ասում է, որ Հայաստանի իշխանությունները սպասարկում են ամբողջությամբ ռուսական շահը, եւ այս պարագայում անկեղծ ասած ես էլ չեմ հասկանում, եթե դուք չեք հայտարարելու, որ մեր ուղղվածությունը դեպի Եվրոպա է, որ մենք ուզում ենք Եվրոմիության մաս դառնալ, որ շարունակելու են գործընթացները այդ ուղությամբ, որովհետև քաղաքակրթական առումով այդ դաշտում ենք, այս դեպքում ասենք, ինչի էստեղ հրավիրեցիք Եվրոդիտորդներին, չէ՞ որ այդ ամենացավոտ տեղն է Ռուսաստանի, Թուրքիայի ու Ադրբեջանի, ինչի ասենք վարչապետի կինը հանդիպեց Ուկրաինայում Զելենսկուն եւ այնտեղ օգնություն տարավ, ինչի ընդունեցիք Ռոմի ստատուտը։ Այս սանկի մեջ կարող եմ ասել ղեր կարևորներից մեկը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայտարարեց, որ իր համար կարմիր գիծ է Մեղրի Միջանցքը եւ Հայաստանի ինքնիշխանությունը։ Դե այդ Մեղրի Միջանցքը, եթե Հայաստանի իշխանությունները տվող լինեին կամ ռուսական գծի մեջ լինեին, որոնք տարվա սկզբի 2020 թվականից Մարիա Զախարովայեվ ամեն օր այդ միջանցքից են խոսում, հենա կտային էլի 1000 պատրվակ կբերի, կասեին այդ միջանցքը չի ճանապարհը եւ այլը եւ այլը, չէին պահանջի ռուս սահմանապահներին Զվարթնոցից դուրս գալու, հետագայի մասով էլ վերանայելու։ Բայց նաև կարող է, պարոն Սարգսյան, կան մեծ մտավախություններ, որ իրականում իսկապես Ամերիկայում հնարավոր է իշխանափոխություն տեղի ունենա նորից Թրամփը գա իշխանության եւ այդ ժամանակ արդեն դարձյալ կոտրված աշտակի արչեվ կանգնեն։ Միանշանակ կարող է Միացյալ Նահանգներում իշխանափոխություն տեղի ունենալ եւ Թրամփը գալ իշխանության։ Միանշանակ կարող է վաղը Իրան-Իրաքյան, Իրան եւ Իսրայել պատերազմ սկսի
որը անկանխատեսելի բազմաթիվ հետևում։ Բայց այս ամեն ինչին պատրաստ լինելը չի նշանակում, որ դու պիտի շեղվես քուղուց, որովհետև եթե Թրամփը գալիս է իշխանության, ինչ դրանից հետո մենք համոզվում ենք, համաձայնում ենք միջանց կտալու եւ համաձայնում ենք Հայաստանի ինքնիշխանությունը կորցնելու Բելարուս դառնալու, եթե մենք ասենք, նայում ենք այս այդ տարբերակը, որը մեզ պարտադրում է, որը կա ռուսական ենթատեքստում, դա իմ կարծիքով ամենավատարագույն տարբերակն է։ Եվ այդ վատարագույն տարբերակից խուսափելու համար է, որ այս Հայաստանի իշխանությունները ռուսական դաշտի թողեցին ու գնացին դեպի Եվրոպա։ Իրանք պարտադրված գնացին, որովհետև Նիկոլ Փաշինյանը ի սկզբանե ասում էր, չէ՞, որ քաղաքական կուրսի փոփոխություն չի լինելու։ Նիկոլ Փաշինյանը հրամանով Հայաստանի խաղապած ուժերը գնացել են Սիրիա։ Անկամ Սերժ Սարգսյանը պատրվակ է կտել այնտեղ հայերի ներկայության առումով եւ Սիրիա զորախումբ չի ուղարկել։ Այդ լրիվ հակա արևմտյան ուղղություն է։ Նիկոլ Փաշինյանը դա էլ արեց, բայց դա որևէ կերպ Ռուսաստանի վրա ճազդեց։ Այսօր Հայաստանը կհայտարարի ինքը գնում է դեպի Եվրոպա, թե չի հայտարարի։ Այդ որևէ կապ չունի, Ռուսաստանը մշակված ծրագիր ունի այս տարածաշրջանի համար եւ ինքը այդ քայլերն անելու է։ Անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը գնալու է, չգիտեմ, Վլադիմիր Պուտինի այդ արարողությանը, պաշտոնավարման, թե չի գնալու, մասնակցելու է ԵԱՏՄ-ի էթնիստին, թե չի մասնակցելու, սիրաշահելու է, չի սիրաշահելու, այդ ծրագիրը չի փոխվելու։ Իրան ղեր կարևոր խնդիր ունեն այս տարածաշրջանում մնալ ու որպես դրա հենման կետ, իրանք շատ լավ հասկացել են, որ այդ Հայաստանն է։ Իսկ այդ հենման կետն ունենալու համար իրենց այդ միջանցքն է պետք։ Այդ միջանցքին էլ հասնելու համար իրենց պետք է Հայաստանի Հանրապետությունը մի այնպիսի իշխանություն, ում համար այդ միջանցքը կարմիր գից չէ եւ ում համար Հայաստանի Հանրապետության անկախ ինքնիշխանությունը կարմիր գից չէ։ Այդպիսի իշխանության հասնելու համար ներիշխանական բունտ է աճեցնել պետք, որի հնարավորությունը այսօր իրենք չունեն, ու քանի որ չունեն, իրենք արտաքին քաղաքական ազդակներով, ալիևներով եւ այլնով փորձում են հասնել նրան, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դուրս գա փողոց։ Ալիևն էլ այդ ամեն ինչը կշռում է, որովհետև ինքը հասկանում է, որ եթե ինքը ամբողջական Ռուսաստան դարձավ, ինքը տարածաշրջանում որպես պետություն արդեն դուրս կմնա, իրեն դուրս կմղեն ընդհանուր ենթատեքստից։ Եվ ինքը այդ բարձրաձայնեց, ինքն ասաց, ինչքան էլ արևմուտքը համոզի, որ Բրյուսելի հանդիպում Ադրբեջանի դեմ չի, մենք գիտենք, որ այդ մեր դեմ է։ Եվ ասաց, որ մենք հասկանում ենք, որ դուք ուզում եք մեզ դուրս թողել։ Հիմա արևմուտքը փորձում է Ադրբեջանին համոզել, որ չէ, չենք ուզում քեզ դուրս թողել, մենք հակված ենք քո հետ աշխատելու, մեր ու Հայաստանի համագործակցությունը որևէ առումով քեզ դեմ չէ, եւ ընդհանուր տարածաշրջանի զարգացման կողմնակից ենք մենք։ Շնորհակալություն։ Հեռանկարում հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էր։